Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքը Մարտունու բժշկական կենտրոնի բացման օրվանից դարձել է մամուլի թիրախը։ Համայնքում կատարվող գնումների գործընթացները մշտապես անհանգստացրել են բնակիչներին, ինչու և ինչպես է ծախսվում համայնքային գումարները։ Այսպիսով, Արմլուր.am-ը ուսումնասիրել է Մարտունի համայնքի գնումները վերջին մեկ տարվա ընթացքում և բացահայտել հետաքրքիր, հաճախ նաև զավեշտալի գնումներ։ Նախորդ տարի օգոստոսի 27-ին Մարտունու համայնքապետարանը աթոռ փափուկ գնման առարկայի անունով ձեռք է բերել 1 միլիոն 478 հազար դրամ արժողությամբ ապրանքներ։ Ուսումնասիրելով պայմանագիրը և կից փաստաթղթերը նկատեցինք, որ այս գումարներով համայնքապետարանը գնել է աթոռներ տարբեր տեսակի փափուկ մարիոթ տեսակի 19 հազար դրամ արժողությամբ, աշխատանքային աթոռ մեկ հատ, արժեքը 7 հազար դրամ, բազմոց 250 հազար դրամ, կանտելներ 20 հազար դրամ, մարզասարքեր 150-ից 350 հազար դրամ արժողությամբ, բռնցքամարտի պարկեր 40 հազար դրամ, մարզասարքվածք ուղի 250 հազար դրամ, թենիսի սեղան 180 հազար դրամ։ Պայմանագրում նշված չէ, թե սարքերը մասնավորապես ինչի համար են գնված։ Արմլուր.am-ը կշարունակի ուսումնասիրել համայնքապետարանների ուշագրավ գնումները։